Sofio Kakhidze, David Kwachadze, Vladimir Mamuladze da David Kartsivadze. Ratom ari tsvleba konkursanta shemadgenloba. Uskos tamjdomareobisvis tsardgenili 10 kandidatidan 4 gasuli tslis dekemberchi gamotsxadebul konkursshi upe monatsileobda. Tavrobis ofitsialur webgerdze gamokveqnebuli siebis paralelurat klav gaaktivurda ramdenime dghis tsin Irakli jashis mier tsardgenili initsiativa. Kanundeblebisa da mesame sektoris shepasebebi Diana Turmanidzisa da Zviad Darchidzis siuzhetshi. Աճարիս ումաղլեսի սարչովնո կոմիսիիս թավում ճտոմարիս ադաց ավրոբիս կոնկուրշի մոնոցիլ է կանդիդատ թավինավովա ծնոբիլի է։ Թավում ճտոմարե ոբիստույս աթից ավրոբիստույս կից խրամետի կանդիդատի իպրծույս։ Սոպոկ ախիձ է Դավիտ Կուաճաձ է, Վլադիմեր Մամուլաձ է, Դավիտ Կարցիվաձ է, իմ ատ կանդիդատ շորիսարյան, ռոմլոպսաց ուսկոս թավում ճտոմարե Կոնկուրսի մոնացելեթա ումրավլեսոբա դա միսի սակմիանովա ամատույն պոլիտիկուր ձալաստանարիս տակավ շուրեպուլի, կանացխադա Սամարդլիանի արջևունեբիս ռեգիոն ուլմած արմամատգենելմա Մադոնա բերիձեմ։ Կոնկուրսի մոնացելեք անդիդատ ամատույն պոլիտիկուր ձալաստանարիս տակավ շերեբուլի, շեսապամիսետ մեր միջտեվայի միս շիշեպիրոմ էս արշեիքունաս պոլիտիկուրի գարիգեպիս սապուծուելի, ամդենետ թավարի չյենի մոտխովնա արիսիստրում կոմիսիս մողուծոտոտ Թավրոբիս օպիցիալուր վեպ գորձը գամուկ վղնեբուլի սիեպիս պարալել ուրատ, կլով գաղկտ իրդար ամդենի մետղից են իրակլի ճաշիս միրծ արդգենիլ ինիցիատիվա։ Սարդաշորսո գամջուրալուբա սակարտոլուս արմամատգենելի դեպուտատ Դա զոգադաց հազուգադովիս դուսիքնեվա սազի անում դորով, ռոցա դաբալի լեգիտիմացիս մոխել է դարչե ուլի պիրի չատարես արջևնեպս բունեբրույվիա ձալիան բերուկիտ գրուս նիշանի կաչտեպա թույթոն արջևնեպիս շետեգեպ� Սականոն դեպլո ինիցիատիվաս արիզիարեբ են ումրավլեսոբիսա դա ոպոզիցիս ծավրապի, մատի գանցխադեպի տաղնիշնուլի թանամ դեպովա մաղալ լեգիտիմացիաս մոյիտխովս։ Թավրովիս տավջդոմար է աճարաշի վեր արեգուլիրեպս, Ումցիրեսովաշի դարջենին կարտուլոցնելաս միաղեբի եպս ումրավլեսովիտ գադացվոտիլելաս չէ ուծլեբելի է, դա չու են մակսիմալով չէ ուստեվիտ կոնստությիս դա կանոնիս պարգլեպշի ծինամդեղով գավուծիոտ այան պրոցես Վեխեմի չու են շվիդի կացիս լեգիտիմացիաս մե շինագան ատամաս վերու է թանխմեբի, մեզ ույս միսի զրախվեբի ապսոլութուրատ սուպտա զրախվեբի ակս չեմս կոլեգաս, թումցաղա ես իս նացելիա մի ուխետավադ Ուսկոս թավում ճտոմար է ոբիստույս շերչով սամպրետ ենդենց կոմիսի արջել խաբած ես չուտմետ մարդ ծարուտքենց, թավիս մխրիվ արջել խաբած է ռեգիոնի սականոմ դեպլ օրգանոս սասուրվոլ կանդիդած ոծդարվա մարդ կադա ուգսավնիս։